թե խոսքը տրամադրելու եւ թե շնորհավորանքների համար։ Արգելի գործընկերներ, ձեզ պիտի ներկայացնեմ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքում լրացում կատարելու մասին օրենքի նախագիծը։ Նախ պիտի ասեմ, որ այս նախագիծը գրեթե ամբողջությամբ դուրս է բերված պարոն Հայկ Սարգսյանի նախկինում ներկայացված մեծ փաթեթներից մեկից, որը առնվազն այս կտորի մասով ուներ համընդհանուր հավանություն խմբակցության շրջանակներում։ Այսպիսով, օրենքի նպատակը պատասխանատվություն է սահմանվում քաղաքացիների կողմից քրեական վարույթի ընթացքում նշանակված առողջական վիճակի հետազոտության կամ փորձաքննություն անցնելուց, ինչպես նաև հետազոտման նպատակով նմուշ տալուց հրաժարվելու կամ խուսափելու համար, ինչպես նաև ամրագրվում է միջդատական վարույթի կամ դատական վարույթի ընթացքում քաղաքացու քրեական պատասխանատվությունից ազատվելու պայմանները։ Արգելի գործընկերներ, ինչպես գիտեք, քրեական օրենսգրքի 461-րդ եւ 462-րդ հոդվածներով սահմանվել է զինապարտ քաղաքացիների կողմից պարտադիր զինվորական կամ այլընտրանքային ծառայության կամ զորահավաքային զորակոչից կամ վարժական հավաքից խուսափելու համար քրեական պատասխանատվությունը առավել խիստ պատժաչափ նախատեսելով հիվանդության սիմուլյացիայի կամ փաստաթուղթ կեղծելու կամ այլ խաբեության ճանապարհով խուսափելու համար։ Պարտադիր զինվորական ծառայությունից առողջական վիճակի պատճառով ազատումների եւ տարկետումների վերլուծությունը գրեթե բոլոր զորակոչերի ժամանակ բացահայտվող ազատումների եւ տարկետումների որոշակի մասը կեղծ բժշկական փաստաթղթերի հիման վրա իրականացված լինելու, ինչպես նաև հարուցված քրեական վարույթի ընթացքում այդ ազատումների եւ տարկետումների հիմնավորվածությունը ստուգելու նպատակով նշանակված առողջական վիճակի հետազոտությունից կամ փորձաքննություններից քաղաքացիների հրաժարվելու հանգամանքներն ակնհայտ են դարձվել, որ անհրաժեշտություն է առաջացել օրենսդրորեն լուծել առկա խնդիրն այն դեպքերի մասով, երբ քաղաքացին համապատասխան զորակոչից կամ վարժական հավաքից ազատվել կամ տարկետում է ստացել առողջական վիճակի վերաբերյալ կեղծ ոչ իրական հիվանդության բժշկական փաստաթղթերի հիման վրա եւ այդ հանգամանքը չբացահայտելու նպատակով հրաժարվում է լրացուցիչ հետազոտում եւ փորձաքննություն անցնելուց կամ հետազոտման համար նմուշ տալուց։ Առաջարկվող օրենսդրական լուծումը կնպաստի կեղծ հիմքերով պարտադիր զինվորական ծառայությունից ազատման կամ տարկետման դեպքերի նվազմանը, ինչպես նաև հնարավորություն կընձեռի արդարացի քրեաիրավական գնահատական տալ նախկինում այդպիսի կեղծ հիմքերով զինվորական ծառայություն չանցած անձանց գործողություններին։ Հարգելի գործընկերներ, եթե այս իրավական բառամթերքից դուրս գանք, ապա մեր իրականությունը հետևյալն է, դինում են դեպքեր, երբ որ մարդիկ կեղծ փաստաթղթերով ազատվում են զինվորական ծառայությունից, ու ենթադրենք իրավապահ մարմինները ստանում են օպերատիվ տեղեկատվություն այդ մասին, որ այսինչ մարդը կեղծ թղթերով ազատվել է զինվորական ծառայությունից, վարույթ են հարուցում, ասում են, դե արի փորձաքննություն անցի, մի հատ տեսնենք, այս դու որ գրել ես, որ այսինչ հիվանդություն ունես, նման տեղեկանք ունես, դու ունես այդ հիվանդությունը, թե չէ, չգիտեմ, մի հատ MRT անցի օրինակ։ Վարույթով անցնող մեր հարգելի զորակոչից խուսափած քաղաքացին ասում է, չեմ անցնում։ Եվ այս պահի դրությամբ մեր իրավապահ համակարգը ոչ մի գործիք չունի, որպեսզի նրան հարկադրի, որ գնա ու անցի այդ հետազոտությունը, ասում է, չեմ անցնում եւ վերջ։ Սա անբնական, աննորմալ իրավիճակ է, որի հաղթահարմանը եւ միտված է այս օրենքի նախագիծը։ Ես գիտեմ նաեւ, որ կառավարությունը առաջարկներ ունի սրա այդ վերաբերյալ, նախապես զրուցել ենք, ասեմ, որ ինձ համար առաջարկներն ընդունելի են, բայց կառաջարկեմ արդեն թող կառավարության ներկայացուցիչը ինքը ներկայացնի դրանք։ Ձեր ասացին մի բան հավելեմ, որ ոչ միայն հրաժարվում են կրկնակի ուսումնասիրություններից, այլ նաև նախկին ուսումնասիրված նյութերը պարզում է MRT արդյունքները չեն պահպանվում։ Շատ քիչ հիվանդանոցներ են, որ պահպանել են, թվայնացրել են, եւ հիմա էլ հասանելի է, թե տվյալ նախաձեռնությունը ընդունվի, մենք բազա ունենք, որտեղ կստուգենք կոնկրետ 1-2 հիվանդանոցում, որ պահպանված է։ Ես չեմ ուզում անունները տամ, բայց այդ հիվանդանոցները առկա են, իսկ մնացած բոլոր դեպքերում երրորդ օրը արդեն այդ MRT արդյունքները բնականաբար չեն պահպանվել, որպեսզի կեղծիկը իհաճ չգա, սա հնարավորություն է տալի հենց այդ խնդիրների հետադարձ հայացքով լուծումներ գտնելու։ Հարցեր հիմնական զեկուցողին Մեհրաբյան Հայկ Սարգսյան, խնդրեմ։